Hello everybody, this is Anna Nazlan, exclusively for iLur.am from the United Nations headquarters in New York City. And we have here Ambassador of Republic of Armenia at the United Nations, Mr. Zohrab Mnatsakanyan. Բարև ձեզ, պարոն Դեսպան, շատ հաճելի է ձեզ այսօր տեսնել այստեղ, և ես կցանկանայի, որ դուք մի քիչ խոսեիք այսօրվա միջոցառման մասին. Խնդրեմ. Նայեք, այսօր արտահայտությունն էր այն ամենի, որ Հայաստանի Հանրապետությունը տարիներ շարունակ կառուցել է այն, որ մենք որպես անդամ պետություն, որպես ՄԱԿ-ի անդամ, որպես անկախ պետություն, մենք որպես ժողովուրդ, որը վերապրել է իր դժբախտությունը, իր այդ ոչիրը մեր հանդեպ կատարված, մենք այսօր նաև մոտենում ենք ցեղասպանությանը որպես պարտավորություն մարդկության հանդեպ կանխարգելելու ցեղասպանությունները. Եվ սա, ինչպես ասացի, տարիներ շարունակ կառուցած աշխատանք է Հայաստանի Հանրապետության կողմից. Մենք ունենք բավական մեծ աշխատանք տարված մարդու իրավունքների խորհրդում, և այս ամենը արտահայտվեց Գլխավոր Ասամբլեայում, և այսօր այդ օրը մենք կարողացանք բոլոր պետությունների հետ միասին ընդունել բանաձև, որը այսօրը դարձեց իրականություն. Այսօրվա պատգամը հիմնական նաև, որ մենք հիշատակում ենք, որովհետև մենք մտադիր ենք, մենք վճռական ենք կանխարգելելու։ Մերսի։ Եվ ևս մի հարց, շատերը բողոքում են, որ ՄԱԿ-ը բավական պասիվ է հայկական հայոց ցեղասպանության ճանաչման հարցում, մասնավորապես բոլոր տեսակի ցեղասպանությունները հիշատակվում են, սկսած Հոլոկոստից վերջացրած Սրեբրենիցայից հայով, բայց չգիտես ինչու 20-րդ դարի առաջի ցեղասպանությունը մնում է չհարաբերակված, չճանաչված և չդատապարտված, ինչպես հարկավ։ Ինչ քայլեր պիտի ձեռնարկվեն, որ այս իրավիճակը ուղղվի, և դուք որպես դեսպան ձեր անձնական ոնց որ ասած գործունեությամբ ինչ կցանկանայիք իրագործած լինել։ ՄԱԿ-ը, երբ որ ասում ենք ՄԱԿ-ը, ՄԱԿ-ը 193 պետություններ են, ՄԱԿ-ը ամորֆ մի աբստրակտ մարմին չէ, դա պետություններ են, մեր նման 193 նման պետություններ են, և սա միասնական աշխատանք է։ Երբ որ դուք հիշատակում եք Հոլոկոստը կամ Ռուանդան, որի մասին հաճախ խոսում է, դուք լավ գիտեք, որ գոյություն են Նյուրնբերգի դատարանի որոշումը և Ռուանդայի վերաբերյալ համապատասխան տրիբունալի որոշումը, բայց ես չի ասի, որ ՄԱԿ-ը, նորից եմ ասում, ՄԱԿ-ը դա պետությունների հավաքածու է, ՄԱԿ-ում գոյություն ունի Հայաստան, և Հայաստանը բավական բարձր է խոսում նրա հայոց ցեղասպանության մասին, և Հայաստանը կարողացել է համախմբել անդամակցությունը, որպեսզի, գիտեք, երբ որ Հայաստանն է այս ամենը անում, կարծում եմ պատգամը ավելի քան պարզ է, և համախմբելով անդամ պետություններին մենք միասնականորեն աշխատում ենք այն օրակարգի շուրջ, որը վերաբերվում է թե հիշատակմանը, թե կանխարգելմանը։ Մերսի։ Անչափ շնորհակալություն։ Ջոգություն։